Սիրելի կանայք եւ աղջիկներ, սրտանց շնորհավորում եմ ձեզ մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Կինը հասարակության հիմնասյուներից է։ Նա ընտանիքի ջերմության եւ կայունության պահպանողն է, ինչպես նաեւ ակտիվ մասնակցություն ունի մեր երկրի հասարակական եւ տնտեսական կյանքի զարգացման գործում։ Ձեր իմաստությունը, նվիրվածությունը եւ աշխատասիրությունը մեծապես նպաստում են մեր հասարակության առաջընթացին եւ կայունությանը։ Առանձնահատուկ գնահատանքի է արժանի ձեր դերը հայ ընտանիքի ամրության, ազգային արժեքների պահպանման եւ սերունդների ճիշտ դաստիարակության գործում։ Ձեր հոգատարության եւ սիրո շնորհիվ է ընտանիքը դառնում ամուր եւ համերաշխ օջախ։ Խորին երախտագիտությամբ են գնահատում նաեւ տոկունությունն ու նվիրումը, որ դուք ցուցաբերել եք հայրենիքի համար դժվար ժամանակներում, ամուր պահելով թիկունքը։ Մաղթում եմ ձեզ քաջառողջություն, ընտանեկան երջանկություն եւ խաղաղություն։ Թող ձեր ընտանիքներում մշտապես տիրեն սերն ու համերաշխությունը, իսկ ձեր նախաձեռնություններն ու աշխատանքը ուղեկցվեն նոր հաջողություններով։ Թող գարնանային այս գեղեցիկ տոնը ձեր կյանքում բերի ջերմություն, լավատեսություն եւ նոր նվաճումներ։ Սպիտակ համայնքի ղեկավար Քաջայր Նիկողոսյան։